Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների գնդապետ Լիտվինենկոն հայտարարեց իր մահվանից մի շաբաթ առաջ, ինքը իրեն պոլոնիումով թունավորել էին եւ ինքը անգլիական հիվանդանոցում էր եւ այդ որ գիտեր արդեն մահանալու է, ժամանակ ասաց, որ հոկտեմբերի 27-ը կազմակերպել են ռուսական հատուկ ծառայությունները նշելով Գերոյի գլխավոր ռազմական այդ հետախուզական վարչության անվանումը։ Այս վարկածը որ ասել է ոչ սովորական մարդ, այս վարկածը ստուգվել է, ոչ չի ստուգվել, հնարավոր է ստուգել, ոչ հնարավոր չի ստուգել, որովհետև մեր եւ Հայաստան եւ Ռուսաստան հարաբերությունների եւ փոխադարձ կապերի դաշտը ոչ թե գործընկերային, այլ վասալային, որտեղ իրենք մեր կողմից արած ցանկացած դիտողության դեպքում լարսն են փակում կամ ծաղիկները չեն թողում, որ հասնի Ռուսաստան։ Սա է Հայաստան-Ռուսաստան փոխհարաբերությունների համատեքստը եւ այս համատեքստում շատ բնական է, որ այսօր էլ նույն Ռուսաստանը նոյեմբերի 9-ին երրորդ կետ է ուզում Մեղրիով Միջանցք։